Ես ասում եմ, դատապարտում եմ բռնությունը, դատապարտում եմ այդ կոնկրետ դեպքը, եւ մենք նաեւ մեր ինչքան տեղյակ եմ, Երևանի քաղաքապետարանի մեր գործընկերները այդ խնդիրը նաեւ կոմունիկացրել են մեր կոալիցիոն գործընկերներին։ Ինձ համար տարբերություն չկա, ես սկզբունք եմ ասում։ Հիմա դուք ուզում եք, ինչ եք ուզում։ Ես թաղապետի հարցով չեմ զբաղվում, բայց թաղապետի հարցով պետք է զբաղվեն այն ինստիտուտները, ովքեր զբաղվում են թաղապետի հարցով, այդ թվում քննչական կոմիտեները, այդ թվում իրավապահ մարմինները։ Իսկ երբ որ հարցը կդառնա քաղաքական հարց, դրա արդեն ունի նաև քաղաքական որոշակի գործիքներ, որոնք նաև կկիրառվեն։ Հիմա դուք սենց բորբոքված, վրդովված, ինչ եք ասում։ Դուք այդքան չգիտեք, ասֆալտ էս արին, էն արին, էն արին, առավոտից իրիկուն մենք ենք դրանով զբաղվում։ Մենք ենք դրանով։ Էտով այդ անորակ ասֆալտի, այդ մեկի, մյուսի հարցերը բարձրացնում, էս անում, ով է դրա համար ստեղծել ինստիտուտներ, դուք եք ստեղծել։ Բա կոռուպցիայի դեմ պայքարի համակարգով է ստեղծել, սկսած բանից, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովից, հակակոռուպցիոն դատարանից, շարունակած հակակոռուպցիոն կոմիտեով եւ այլն եւ այսպես շարունակ։ Բա ոնց իրավունք չունեք, հենց դուք իրավունք ունեք, գնացեք պայքարեք, բա ով է ձեռներներդ բռնել։ Դանելյան, հանեմ ձեր հարցը։ Դե հարցը բարձրացվում է, հարցը իր պատասխանը տրվեց, որ դրա համար գոյություն ունեն ինստիտուտներ։